Ողջույն բոլորին, օրվա կարևոր իրադարձությունն է հունվարի 10-ի համար։ Օրը շաբաթ է, դե համար գնայինք այսպես քարտերով եւ տեսնենք, թե մեզ բոլորիս ինչ է սպասվելու։ Գնայինք խոյերին։ Որ առիթ է կարծես թե որոշ խոյերի մոտ։ Ինչ է սպասվում խոյերին հունվարի 10-ին։ Հաջողություն ունեք, մեկ անգամյա հաջողություն է դա։ Հնարավոր է ինչ-որ մի բան եք անում, ոնց որ եւ հաջողությամբ այն ավարտում եք։ Նաեւ այդ օրը ոմանք ոգևորված կլինեն, ինչ-որ տեղ կարող գնալ, մարդիկ կարող են գալ ձեզ մոտ, կամ գործերը ոգևորված այդպես անեք, առաջ տաք, այն ինչ-որ մնացել է։ Նաեւ դա մեկ այդպես ակնթարթ ծանոթություն է հակառակ սեռի ներկայացուցչի հետ, կամ կարող ցանկանալ ծանոթանալ, ցանկանալ մոտենալ, իրեն խոսել եւ նաեւ ձեզ հետ կարող են փորձել ծանոթանալ այդ օրը։ Նորություններ կլսեք եւ ոմանք այստեղ կարող են օրն անցկացնել ծնողների հետ, նաեւ առիթն էլ ընկավ, հա, եւ կարող է առիթ է, կարող է տան հետ կապված շատ կարևոր օր է ձեզ համար եւ զբաղվեք դրանով։ Ոմանք կգնան գեղեցկության սրահ, ոմանք բժշկական կենտրոն, նաեւ ոմանց մոտ սա ծնողներն են, ում մոտ կգնաք, միգուցե ինչ-որ ընտանեկան շատ կարևոր առիթ է կամ շատ կարևոր տեղեկատվություն կլսեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք ցուլերին։ Ինչ է սպասվում ցուլերին հունվարի 10-ին։ Ձեր ցանկությունները կիրականանան, ինչ-որ մի բանի հետ է կապված, նաեւ ոչ օտար երկրի հետ կապված ինչ-որ պահեր են, կամ դա է ձեր ցանկությունը, կամ այնտեղից կարող եք տեղեկություն լսել, լուր լսել, այնտեղի մարդկանցից կարող եք տեղեկատվություն լսել, եւ ինչ-որ մի բան է գնում ձեր կյանքից նորը գալու համար, այնպես որ բաց թողեք այն ինչ որ գնում է ձեզանից, ուրեմն դա ձերը չէր եւ պետք է ուրիշ լիներ։ Ամենայն դեպս նոր է գալիս, սա փոփոխություններ են ձեզ համար, ուզում եմ տեսնեմ լավ փոփոխություններ են, թե չէ։ Ինչ որ խոչընդոտներ են, որոնք որ դեռևս պետք է հաղթահարեք, հա, փոփոխությունները ոնց որ այդպեսին կարող են լինել։ Դա իհարկե ոչ բոլորի համար, բայց յուրաքանչյուր պարագայում ամեն մի փոփոխություն մարդու համար դեռևս դժվարություններ է, հետո նոր կարգավորվում է։ Նաեւ եթե այդ օրը գնալու եք ոչ ճանապարհ կամ տեղափոխություն է կամ երկրից երկիր պետք է գնաք քաղաքից քաղաք եւ փոփոխությունը այդպես է լինում, ապա դա եւս նշանակում է, որ կարող է խոչընդոտներ լինեն, ինչ-որ մարդիկ չլինեն, որ ձեզ օգնեն տեղափոխվեք, նման այլ հարցեր են։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք եկվորյակներին։ Ինչ է սպասվում եկվորյակներին հունվարի 10-ին։ Գումար կամ կստանաք, կամ նաեւ գումար կծախսեք այդ օրը։ Նաեւ գումարի մասին կարող եք խոսել եւ հաջողություն ունեք, կարող է գումարային հաջողություն, ինչ-որ մի բան եք անում, ձեզ ինչ-որ մի բան տալիս են։ Այդպես է, կամ ոնց որ գործ արել եք, գումար են տալիս, կամ մի խոսքով կարճ հաջողություն է սա, որը կարող է միգուցե նաեւ գումարի հետ է կապված։ Ինչ կանեք այդ օրը ոնց որ հաջողությամբ կլինի։ Բայց ոչ թե հա այդ հաջողությունը կլինի, որ հետո ինչ-որ մի բաներ անեք, չէ, հենց այդ տվյալ պահին ինչ-որ անեք, լավ կստացվի։ Եվ ձեզ կօգնեն այդ օրը, կաջակցեն, նաեւ կարող եք հանդիպել պետավտոտեսուչների հետ, մի փոքր ուշադիր եղեք մեքենա վարելուց, նաեւ սա հավելյալ ուժ է, որը կունենաք ինչ-որ գործեր անելու համար, միգուցե այդ հաջողությունն է, որ ձեզ հավելյալ ուժ է տալիս։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք խեցգետիններին։
գումարներ, երևի գումար եք ծախսելու կամ գումար եք ստանալու այդ օրը, որ այդպես ընկել էր։ Ինչ է սպասվում խեցգետիններին հունվարի 10-ին։ Աշխատանք, միգուցե աշխատանքի եք ընդունվում, միգուցե աշխատանքի վայրում խաբեբաներ կան, աշխատանքի հետ կապված խաբեբայություններ կան, նամար ուշադիր եղեք, բոլորին հավատացեք, եւ եթե դուք ոչ խորամանկություն անեք աշխատանքի հետ կապված, բիզնեսի հետ կապված, յուրաքանչյուր պետական հիմնարկության հետ կապված, ապա կբախվեք այստեղ խոչընդոտների, առաջ ոնց որ չեք կարող գնալ։ Ոմանք այդ օրը կընդունվեն աշխատանքի կամ կարող գնալ բժշկական կենտրոն, ուսումնական կենտրոն, նաև ռեստորանային համալիր, այնտեղ կարող են լինել խաբեբաներ, ինչ-որ բաներ ձեզ առաջարկեն։ Եվ աշխատանքի մեջ եւս, որ եթե ձեզ ինչ-որ բան են առաջարկում, մի փոքր ուշադիր եղեք։ Հետո այստեղ խոչընդոտներ ունեք, տեսնենք, աշխատանքի հետ է կապված։ Միգուցե տնօրենի հետ է կապված, միգուցե պետական աշխատողի հետ է կապված, ինչ որ մի բան է, կամ դուք եք ուզում խորամանկություն անեք, կամ ինքը ձեզ կարող է խաբեությամբ այնպես համոզի, որ հետո խոչընդոտներ հանդիսանա ընդամենը։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք առույցներին։ Ինչ է սպասվում առույցներին հունվարի 10-ին։ Օձեր կան, չար մարդիկ, չար խոսակցություններ, հնարավոր է նաև սա իմաստություն է, որ չբորբոքվեք, որ ինչ-որ մի բան չանեք, ասեք տեսնենք օձերը ինչ են։ Պետական աշխատող կարող է լինել օձ, ով որ կարող է ձեր գործերը չի ցանկանում անել, կամ ինչ-որ պահեր են, որոնք որ կամ տնօրենը կարող է լինել, կամ ձեզ կարող են առաջ խաղացում տալ եւ այդպես միանգամից օձերը կան, նախանձ մարդիկ կան եւ սկսեն նախանձել, ինչ որ չար բաներ ասել, անել։ Նաեւ այդ օրը կարող եք բորբոքվել, կարող եք բարկանալ, կարող եք նաեւ արտասվել։ Եվ հետո ամեն ինչ կանցնի, ձեզ սիրված կզգաք, ձեր մոտ ոնց որ փոփոխություններ տեղի կունենան, միգուցե նաեւ սիրո խոստովանություն են անում։ Ինչ որ հարցեր են, որ հետո արդեն ձեզ մոտ կկարգավորվի այստեղ։ Կամ ինչքան էլ որ բորբոքված եք, այստեղ կարող ձեր սիրելի մարդիկ ձեր շրջապատում են եւ բորբոքվածությունն անցնում է միջապես։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք կույսերին։ Ինչ է սպասվում կույսերին հունվարի 10-ին։ Խաբեբաներ կան, գուցե դուք պետք է լինեք խորամանկ ինչ-որ հաջողության հասնելու համար, կամ այստեղ խաբեբաներ են, ովքեր որ ձեզ խոստանան հաջողություն եւ խաբեն ձեզ, կամ ինչ-որ մեկն է, որ խորամանկորեն ուզում է մտնել ձեր կյանք։ Նաև այդ օրը հաջողություն ունեք մեկ ակնթարթ ինչ-որ մի բան կանեք, դա ձեզ հաջողություն կբերի, նաև ոմանք ժամադրություն ունեն այստեղ սիրային, ոմանք նաև ինչ-որ անակնկալ պահեր են, նվերներ, միգուցե ծնունդ է, որ պետք է գնաք, այնտեղ կարող է ինչ-որ անակնկալ պահեր լինեն։ Դա եւ ժամադրություն, որը միևնույն էլի հիանալի կանցնի, որովհետեւ բարձր տրամադրություն կունենաք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք կշարքներին։ Ինչ է սպասվում կշարքներին հունվարի 10-ին։ Հանդիպում կամ շփում կունենաք որևիցե տղայի հետ, կամ նորություն եք լսում, կամ ինչ-որ հարցում օգնում է։ Պետական աշխատող կարող է լինել, ձեր տնօրենը կարող է լինել, ձեր կյանքին նոր իմաստ կարող է տալ այս տղան, կամ իր գալով, կամ իր արարքով։ Նաև ձեր ցանկությունները այդ օրը կիրականանան, նաև դրսից ինչ-որ մեկից կարող եք լուր իմանալ, լուր լսել, տեղեկատվություն իմանալ։ Նաև
Դե եթե ցանկություն ունեք, այդ օրը պահեք այդ ցանկությունը, հավանականությունը շատ մեծ է, որ կկատարվի։ Եվ ինչ որ մի բան է ձեզ մոտ կայունանալու, նորմալանալու, միգուցե դա է ձեր ցանկությունը, միգուցե հարաբերությունների հետ է կապված, միգուցե մեկ այլ բան է, համենայն դեպս կայունանում է, կարգավորվում է ձեզ մոտ որևիցե ոլորտ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կարիճներին։ Ինչ է սպասվում կարիճներին հունվարի 10-ին։ Այդ օրը ոմանք ուսմամբ կզբաղվեն, ոմանք նաև ինչ-որ գաղտնիքի կարող բացահայտվում է, այստեղ վիճում եք ինչ-որ մեկի հետ այդ գաղտնիքի պատճառով, կամ նաև սովորում եք, մեկ անկյուն եք նստել, կարող ձեզ էլի են խանգարում, վիճում եք։ Ամենայն դեպս կամ եք գրքի վայցը էջ կարող եք փոխել և անցնել արդեն մեկ այլ էտապ կյանքի։ Ոմանք կարող են տուն մաքրել, ոմանք էլ կարող են վիճել։ Եվ այդ օրը ձեր ցանկությունները կիրականանան, նաև եթե ցանկություն ունեք, պահեք, այն անպայման կիրականանա, նաև կարող է հեռվից ինչ-որ մեկի մասին, ինչ-որ բան լսեք, իմանաք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք աղեղնավորներին։ Ինչ է սպասվում աղեղնավորներին հունվարի 10-ին։ Այդ օրը ոմանց առաջ խաղացում կարող է սպասվել, նաև սա իմաստություն է, որը կգա ձեր վրա, որտեղ այստեղ ընտրության առջև պետք է կանգնեք և ոնց որ ավելի հանգիստ այն կարողանաք ընտրել։ Նաև սա կյանքի նոր իմաստ գտնել է, որ ինչ-որ մի բան է տեղի ունենում, որը ձեզ համար կյանքում նոր իմաստ է տալիս։ Նաև ընտրության առջև այդ օրը կանգնած կլինեք։ Ոմանց մոտ նաև սա ինչ-որ մարդկանց, մարդու հետ, ինչ-որ մեկի հետ կարող եք ձեր ճանապարհները խզել, ամեն մեկը գնալ տարբեր ճանապարհներով, բայց դա կարող է լինել ոնց որ բորբոքվածության այդ պահին, հետո կարող եք նորից էլի բորբոքվել, այդ իր արարքը միգուցե հիշել։ Դե եւ կարող է նաեւ ընտրությունը կատարեք, յուրաքանչյուր ընտրություն, հետո ձեզ այդ ընտրությունը այդքան էլ դուր չգա։ Դա համար երկար մտածեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք այդ եղջյուրներին։ Ինչ է սպասվում այդ եղջյուրներին հունվարի 10-ին։ Այստեղ ինչ-որ բանից կարող եք կտրուկ փոխել կամ ձեր կյանքը, կամ վիճել, կամ ինչ-որ պահ է, որը հիմքից փոխվում է ձեզ մոտ։ Նաև սա նոր կյանքի իմաստ է, նոր ոնց որ իմաստություն ձեռք կբերեք ինչ-որ մի հարցի վերաբերյալ։ Սա նաև պաշտոն է, սա նաև կարիերայի փոփոխություն է, և ինչ-որ բան է կայունանում, միգուցե ձեր աշխատանքի հետ դա կարող է կապված լինել, միգուցե ինչ-որ պահեր են, որոնք որ ձեր ինչ-որ ոլորտ է, որտեղ որ խնդիրներ կային, դա կարող է կայունանալ, կամ այստեղ ոնց որ հիմքից ինչ-որ մի բան կարող եք փոխել, և դա կայունություն բերի ձեր կյանք, դա նոր հնարավորություններ բերի, որտեղ ոնց որ ավելի հանգիստ եք, ավելի կամ մեկին կյանքից հանում եք, հանգստանում եք, կամ ինչ-որ բան եք ձեր կյանքից հիմքից փոխում և նոր կյանք եք, նոր իմաստ եք ստանում, դրանով և ինչ-որ մի բան կայունանում է ձեզ մոտ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ջրհոսներին։ Ինչ է սպասվում ջրհոսներին հունվարի 10-ին։ Երեխաների հետ կապված իրադարձություններ են, ձեր երեխան է, կարող է մեկ ուրիշի,
Ամենայն դեպս նաև սա նոր բիզնես է, նոր կյանքի սկիզբ է, որը մի փոքր դժվար է, մի փոքր չէ, այստեղ եւ սա է դժվար, եւ սա։ Կամ այդ օրը պետք է ոչինչ չսկսեք, հա, որովհետեւ այդքան էլ լավ չի այդ օրը գուցե սկսելը։ Եվ որ սկսեք դժվարություններ են, կամ արդեն իսկ սկսել եք դժվարությունները արդեն տեսնում եք, ամենայն դեպս այդ օրը, կոնկրետ այդ օրը, եթե ինչ-որ մի բան որոշեք առաջ տանել, ձեր գործերը առաջ տանել, հա, հիշեք, որ դժվարություններ կարող են լինել ձեր գործերի մեջ եւ խոչընդոտներ, որոնք այն առաջ տանեք։ Նաեւ երեխաների հետ լեզու գտնելը կարծես թե մի քիչ դժվարություններ է։ Երեխա այստեղ հղիության հետ կապված խնդիրներ են։ Ինչ որ պահեր են, որոնք որ արկա են այստեղ ձեզ մոտ։ Այդ օրը կամ կլսեք, կամ կզգաք, կամ այդ պահերը, այդ դժվարությունները, նաև դրանք փորձություններ են, որոնք որ կան։ Մի քիչ ծանր օր է։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Եթե նաև երեխայի առիթ է, էլի նորից մի փոքր դժվարություններ կամ տուն եք գալու, կամ այնտեղ ինչ-որ խնդիրներ կարող են լինել։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք ձկներին։ Ինչ է սպասվում ձկներին հունվարի 10-ին։ Վերջը նամակ կարող եք ստանալ փաստաթուղթ, տեղեկատվություն, նաև դա ցուցակ է, որ կարող եք կազմել, գնալ խանութ, գնալ ինչ-որ մի բան անել։ Ընտրության առջև կանգնած կլինեք եւ կարող դա գրում եք, ինչ-որ բաներ եք անում, կամ նամակ են ձեզ գրել, մտածում եք պատասխանեք թե ոչ, կամ ինչ պատասխանեք, կամ փաստաթուղթ է, որը եւս էլի ձեզ կարող է այդպես մտքերի մեջ գցել։ Ամենայն դեպս այդ օր ինչ-որ մի բան է, որ ծանրութ հետև եք անելու։ Նաև ոմանք կարող են գնալ ուսումնական, վարսահարդարման սրա ուսումնական, ոմանք կարող են նաև գնալ այստեղ ծնողների մոտ, նաև բժշկական կենտրոն, զբաղվում եք ձեր առողջությամբ, գնում եք կոսմետոլոգի մոտ, եւ ծնողների մոտ սա կարող եք գնալ կամ հենց ընտրություն է, ինչ գույն ներկել մազերը, ինչ փոխել, հա, փոփոխություններ կատարել ձեր կյանքում։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։